شردی شدان انسان زوج بازوف دیر یارسیلگ ناز یلان رفیق گری شردان انسان زوج بازوف دیر یارسیلگ ناز یلان رفیق گری این چه موزم خاقاقوتون را چهرتی نازیر جان هیتو میترین هرگانگ من سیرم منگ بور میترین مکه هرگه ایلی این چه انگانم من زیرز بور باتی لابانیز دیگه آنیز که بور اصنگ میکی جا ده دا بنا کانا بالا جان باید من سیرم منگ بور میکیش من گوشادرچان کندرون بلیم Տարիսների օրնիշ պաշտոնական ձևակերպում ստացել է 1990 թվականի դեկտեմբերի 14-ին, երբ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի կողմից հոկտեմբերի 1-ն ընդունվել է որպես տարեցների միջազգային օր։ Մարզում անցկացվել մի շարք միջոցառումներ, մազի ղեկավարի անունից էլ առողջապահության և սոցիալական ապահովության բաժնի աշխատակիցները փոխանցել են Արթուր Նալբանդյանի անակնկալները։ Մարզպետի ուշադրության են արժանացել նաև 100 տարեկանը բոլորած երկարակյացները։ Նրանք մեր մարզում 7-ն են, 100 տարեկան եւ անց, նրանցից մեծը այս տարի ուրեմն լրացավ նրա 105 տարին, դա Լուսիկ Անդրեասյանն է, ցեղասպանությունը վերապրած եւ արդեն երկար տարիներ, 5 թե 6 տարի արդեն կույր է, մենք կատարում ենք այցելություններ, մարզպետ ինչպես Վանաձորի տարեցների տանը, այնպես էլ Ռակելություն Հայաստան Վանաձորի համայնքային կենտրոնին հատկացեց 100-ական 1000 դրամ, որպեսզի այդ կազմակերպությունը իրականացնեն տոնական միջոցառումներ։ Արթուր Նալբանդյանի ուշադրությունն ու անակնկալները հասել են նաև Ռակելություն Հայաստան Լոռու մարզային կենտրոն։ Ցերեկային կենտրոնի շահառուներն այստեղ 127-ն են եւ 70 տնային սպասարկման շահառու ունի կենտրոնը միայն Վանաձորում։ Ռակելություն Հայաստանը գործում է նաև մարզի այլ քաղաքներում։ Արդեն որ 3-րդ տարին է մարզպետը ոչ միայն ասենք տարեցների, այլ մարտի 8-ի Սուրբ Զատիկի տոներին միշտ մեր կողքին է շահառուների աջակցում է ամեն հարցով, լինում են դեպքեր, ասենք բուժ սարկման, անվճար բուժ օգնության և նորից նա պետ պատվերի շրջանակներում բոլոր և աչքի օպերացիաներ և ստացիոնար բուժում իրականացնելու համար բոլոր դեպքերում ուղեգրեր միշտ հատկացրել են։ Այսօր տարեցներից շատերն ապրում են ծանր պայմաններում, առավել հաճախ միայնակ։ Եվ այսօր տարեցներն ունեն ինչպես նյութական, այնպես էլ սոցիալական ու հոգեբանական բազմաթիվ կարիքներ, որոնք պայմանավորված են նաև նրանց տարիքային առանձնահատկություններով։ Այդուհանդերձ, ինչ պահանջում են մեծահասակները, ընդհանրեն ուշադրություն է, իսկ մարզպետից ստացած ուշադրությունն ու ջերմությունը երախտագիտությամբ են ընդունում տարեցները։ Այնքան ուրախանում ենք, որ մանավանդ այսօր տես ինչքան ենք մենք։ Մենք այնքան ասենք բանը չի, որ ասենք օգտարենք ու տենք ինչ որ։ Այնքան հաշվի առնել է, որ մենք արդեն ուշադրության կենտրոնում ենք։ Ես քո շնորհակալ եմ, թե մարզպետից, թե իրանց տեղակալներից։ Բոլորից է քո շնորհակալ եմ, դա չէ այնքան եմ շնորհակալ, որ ինձ ինքը իր վիզը վերցրեց իմ աչքի վիրահատությունը։ Այ շատ գոհու շնորհակալ եմ, ցավը տանեմ, նենց որ ես բոլորից դժգոհ չեմ։ Դրամական պարգև և տոնական հյուրասիրություն Արթուր Նալբանդյանի անունից կազմակերպվել էր նաև Վանաձորի տարեցների տանը։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավագյան, Մոլորակ։